Մխիթարջ սասնեցի մեղկերի խոստովանության մասին։ Գեշմարիտիև հավաստի է մեղկերի խոստովանության կարգը, որ տրվել է մեծեր Հիսուս Քրիստոսից, որ ասաց. Եթե քո եղբայրը մեղանչի, սաստիջ նրան, եւ եթե զղճա, ներիջ նրան։ Եվ եթե 7 անգամ մեղանչի քո դեմ, եւ 7 անգամ դառնաքես եւ ասես զղճում եմ, ներիջ նրան։ Բազմապես են խոստովանության անոնները։ Նախ Սուրբ Երորդության դավանությունը ճշまりտ եւ ուրա փար խոստովանությամբ 3 անզերով է սահմանվում։ Իսկ Եւթիամփիեւն նամանութիամբ միացած է առանց բաժանվելու եւ ըստ Սուրբ հայրերի ավանդության Սուրբ հոգո աստմամբ։ Երկրորդ՝ բոլոր Արարածները բանականդերն ու ոչ բանականները Շնչավորներն ու անշնչները մեզ հայտնում են նրա արարչական զորության парքը, որից ըստ երствվել են ըստ յուրականջուր արկի, որովհետև այս խստոբանությունը նաև անեղ աստծո պարկի հայտնությունն է։ Ինչպես որ երկինքը պատում է աստծո պարկը, եւ երկնքի հաստատությունը հայտնում է նրա ձերքի գործերը։ Ինչպես գեղեցիկ խաղակի տեսությունն է զարմանք առաջացնում։ Ein bissel asto zu gortzernen scharzungener mitke ortnelo arrachin. Isk inch he asvom hreren daser imasin vor imanalli orinakov mrstazvart bergrankov ortnotsyan yerkeren matotsum naran vor anmatuits luisi meche bnakvom. Nuin bolori arariche pahanjume naev martkansits. Sakain ast yerort yeganaky Մենք մեր գործած մեղքերը, գախտնի խորհրդներն ու գործերը պիտի հայտնենք ամենատես Աստծուն, որ քննում է մեր ծածուկ խորհրդներն ու սրտերը։ Եվ կամ դրանք պիտի հայտնենք Սուրբ Եկեղեցու առաջնորդերին ու պաշտոնյաներին, որոնց Հիսուս Քրիստոսից ծրված մարդկանց մեղքերին ཐողություն շնորելու իշխանություն իր ողորմությամբ եւ գթութիամբ, քանզի այս խստովանությունն է, որի մասին է խոսքը։ Օվ մեծ յերանութիան, որին արժանի եղանք մեր Փրկչի Հիսուս Քրիստոսի մართասիրությամբ, որ փրկում է մեզ մեր մեղքերից։ Օվ բարութիւնների բարձրագուն եւ 💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖💖 Արեծ մեղավորանցերի համար ոչ երկինքերունել եւ կամ ամդունտների խորքնիչնել ոչ երկրի չորս ծակերը գնալ եւ կամ երկարաձիգ օրերին կարոտել ոչ ապաշխարութիան գալ եւ կամ արյան գնով պատերազմել եւ մեղքերի դեմ հակարակվել այլ միայն gartjamanakum Հիսուս Քրիստոսի հրամանով եւ քահանայի խոսքով խուսալ նրա բարի կամքի ողորմությանը իսկույն մեղքերի քավություն ստանալ եւ նրա արատ բարქმներից նորներին ապաստանելով ինչպես ասաց արաքելական դասին եւ Սուրբ Եկեղեցու վերակացուներին եթե մեկի մեղքերը ներեք նրանց ներված կլինի եթե մեկի մեղքերը չներեք ներված չի լինի Եվsa այն դեպքում երբ մեկը ճանենալով կեղծավորություն եւ խարδαխություն հավատով եւ սիրով է իր մեղքերի բազմությունն ատերածծող եւ քահանայի արჩევ խստովանում ինչ նով փորձով սուսանեցինք թեքի ժամանակում ոչ մեն մեղքերի թողության են հաստում այլ եւ ընդունում ենք Հիսուս Քրիստոսից բարգևներ ու շնորներ եւ са նրանց համար ովքեր դուն սիրով են կատարում խստովանության կարգը սա اسپես եւ այս օրինակի համաձայն է կամ մեղքերի ճշմարիտ խոստովանությամբ մեղքեր, որոնք գործեց իրանձի պարտությունը հայտնելով տիրոջ եւ քահանայի արչեվ բանականությամբ դառնանալով ու սխալական մարտ համարելով իրեն ոստի իր մեղքերի խավությունն աստուց ստացավ հավատացյալ կարծվածը Թեպետ եւ ոչինչ չգիտի իր անձի վրայի բծերի մասին, սակայն նրան քննողը Տերն է։ Եվ կամ կամաոչ հանցն առութիամ մեղքերի բազմությունների վրա վերցնելով նմանվում է մեր Փրկիչ Հիսուս Քրիստոսին, որ մարդկանց մեղքերն իրենա համարեց եւ հավիտենական արդարությունը, որ իրենն է, շնորհեց մեզ, ինչպես ասում է Պողոսը։ Ով մեղքը ճերճանացել Աստված մեզ համար մեγαվոր արեց, որբեզի մենք նրանով աստծո արդարները լինենք։ Ձեվքամ դարձյալ քահանաներին եւ արտապետներին խոստովանել իլուր նրանց իր նրանց միջնորդությամբ ጢրոջից մեղքերի քավություն ընդունել։ Եվ ጢրոջ աճի վընկնելով սիրո կարքով անձի պարտությունը եւ মেঘերը ጢրոջ աճի տարածելով արտասվալից ծղճման նրա ողորմութիան դառնալ ինչպես որ մեծն Դավիթ ամենգիշեր իր մահի ճլված եւ արտասուկներով թրճեց իր անկողինը որի համար ասաց ասացիթե կը խստովանեմ মেঘերն իմ եւ դու թողություն կտաս իմ মেঘերեան ամբողջ ամբարշտությանը կամթե կը պատմեմ իմ անորենությունները եւ կը հոգամ իմ մեղքերի մասին։ Հայտնում են նաեւ իր սխալները գրելով իմ անորենությունները ես ինքս գիտեմ եւ մեղքերն իմ միշտ արջեւս են։ Կոդեմ միայն մեղանչեցի Տեր եւ չարիք գործեցի քո արջեւ։ Իսમે նաեւ անորենների լինելու մասին, որոնցով յիրավ օրինասանցությունը Պանորենների խոսքերը ցանրացան մեզ վրա՝ դու պիտի քավություն դաս մեջ ամբարշտություններին։ Եվ քանի որ մեղավորների համար բազմաթիվ են խստվանության եւ զղջման խոսքերը, որ սովորեցնում են սաղմոսներնի օգուտ դրանց, որ իրենց վրա գրում են մեղքը, սակայն հույսով արարացված են դառնում ապաշխարության գալով։ Այս պատճառով Սրբենք մեր անձերը, հոգու եւ մարմնի ամեն տեսակի բղծություններից։ Տեր Հիսուս Քրիստոսով ընդունենք բրկության եւ հոգեկան ախտերի ոցավերի ապաքինիջ այս դեղը։ Զորանանք այս ամրակոր զենքով, պատերազմելու ամ뎀 աշխարակալ խավարի։ Բացենք մեր վերկեր նոխայտվածքների բշտերը մեր քահանայապետ Հիսուս Քրիստոսի արջեվ, որով վայելենք նրա պարգևների շնորհները նրանից անվրצה հաույց ընդունելով մեր մեղքերի թողությունը խստովանությամբ փսխենք մահվան մրուռն ու անորենուզիան թմբրոցյան բաժակը որเปզի արողջանանք անապական կյանքի նորոգությամբ մեរան ձերի համար ընդունենք կյանքի աղը բժշկելու մեր հոգու վերքերը որոնք մեր սրտի եւ հոգու մեջ վերծրինք աներևույթ ծիծնամուծ Հստովանությամբ ընթանանք բառու լուսաշավիղ ճանապարով, որ մեզ կհասցնի երկնավոր արագաստի պատրաստեցյալ օթևանը։ Մեր հոգու եւ մտքի աչքերը լուսավորենք կյանքի այս կանոնով, որբեզի ուղիղ եւ անսայթակ նայենք ճշմարիտ լույսին, որ լուսավորում է աշխարհ եկող ամեն մի մարդու։ Արագացնենք սա չհապաղելով եւ չերկմտելով որเปզի կենթանանանք անմահական բանաստո որ ամենակարող է ընթունենք մարկարեի խրատը ինչպես ասում էովս են անորենների ցորձերը շատացան մեզ վրա եւ մեր ամբարեշտությունները դու կքავես Եվ ընդունենք բարությունը, եւ մեរ անձերը բարութեան մեջ վայելեն մեր Հիսուս Քրիստոսով, որին ողորմ եւ Սուրբ Հոգու հետ բարք, իշխանություն, ոշնաբանություն եւ երկրպագություն բոլոր արարածներից, հավիտյանս հավիտենից։ Ամեն։